կարծում են կամուրջ է եղել։ Եվ համոզված եմ, որ այդպիսի մի կամուրջ Վարդան Զորավարը միայն կարող է շինել։ Որովհետև այսօրվա միամիտ Նաիրցին այն ամենը, որ մեծ է և զարմանալի, ինչ որ Նաիրյան է ու հաղթական, վերագրում է Վարդան Մամիկոնյանին։ Վերջին այդ արքայակերպ Նաիրցուն, որի մասին այսօր ամեն մի հասարակ Նաիրցի այնքանը միայն գիտե, որ բարեկենդանի 5-7 օրը բոլոր Նաիրյան եկեղեցիներում պատարակ է լինում նրա հիշատակին, երգվում է լրեց ամպերը։ Եվ այդ օրը բոլոր Նաիրցիները տոն ունեն, այսինքն անվանակոչություն։ Բայց այդ չէ իհարկե պատճառը, որ Վարդանի կամուրջը Նաիրցիների աչքին դարձել է խորհրդավոր մի հրաշք, ահռելի գեղեցկություն։ Ասում են, և այդ բոլորը գիտեն, որ գետում խեղդվածները գալիս հավաքվում են կամուրջի տակ գտնվող ահռելի վիհերում։ Վիհի վրա է կանգնած այդ հսկա քարակույտը։ Ահա թե ինչ։ Նրա տակ դատարկ է, բոլորովին դատարկ։ Եվ այդ դատարկության վրա, որպես Նաիրյան հնամենի զարմանք, եղել է կամուրջը, կախվել է, ծանր ու հաստատ, վիհերի վրա, Վարդանի կամուրջը։ Եվ այդ անհուն, անհատակ վիհերում, որոնց մեջ ջուրն անգամ վարանում է լցվել, ապրում են ջրային գազաններ, պառավներ, մարդագլուխ գոմեշներ, ջրային հսկա մի օձ, որ կամուրջի տերն է, կամուրջի բարի ոգին և երկու ջրահարս։ Ահա թե ինչու ոչ մի քաղաքացի չի համարձակվում լողանալ կամուրջի մոտերքը։ Քանի անգամ եղել են դեպքեր, երբ մի առաքինի խելոք, բարի Նաիրցի գիշեր ժամանակ Վարդանի կամուրջի մոտերքից անցնելիս, զգացել է հանկարծ, որ քաշում են իրեն վար, դեպի վիհերը Վարդանի կամուրջի։ Կանչում են, հմայում են, ուզում են խեղտեն։ Եվ քանի անգամ Վարդանան ստոնին Սուրբ Գևորգ եկեղեցու քարե ամբիոնից Տեր Հուսի քահանան զգուշացրել է քաղաքացիներին, որ նման դեպքերում ամեն մի իսկական Նաիրցի իսկույն պետք է հիշի Վարդան Զորավար քաջին և ամրապնդվի պապերի հավատքով։ Պիտի մտաբերի այն մեծ նպատակը, որի համար ընկել է նա ավարայրի դաշտում, և չվարանի։ Եվ եթե չվարանի, կցնդի, քամի կդառնա այն չար զորությունը, որ թշնամու ցանկությամբ կախվել է Վարդանի կամրջի վրա։ Եվ Վարդանի կամուրջը կդառնա հավատքի մի խորան, բարի մի զորություն։ Հարության սյուն կդառնա Վարդանի կամուրջը հավատացողի համար, ասել է հաճախ Տեր Հուսի քահանան։ Բայց միշտ այնպես է պատահում, որ ամենավտանգավոր վարկյանին թրչում է Վարդանի անունը վարանոտ քաղաքացու ճղճիմ ուղեղից ու մնում է տեղը դատարկ տարածություն, սարսափելի զարզանդ, որի դեպս ասած ավելի է բարձրացնում Վարդանի կամուրջի հրաշալի հմայքը քաղաքացիների աչքին։ Եվ ես չգիտեմ, չեմ կարող պատկերացնել, թե որքան խղճուկ ու անհետաքրքիր պիտի թվար Նաիրյան այդ քաղաքը նրանում ապրողների աչքին, եթե այդ կամուրջը չլիներ։ Բայց արի տես, որ այդքան հետաքրքիր ու զարմանալի հնամյա այդ քաղաքում միայն կամուրջը չէ։ Եվ եթե առաջարկվեր բնակիչներին ձեռք քաշել քաղաքի հրաշալիքներից մեկն ու մեկից, հարց է դեռ, չէին զիջի նրանք Վարդանի կամուրջը հոգուտ առաքելոց եկեղեցու։ Ուզում եմ ասած լինեմ, որ չնայած Վարդանի կամուրջը քաղաքացիների սրտին չափազանց մոտ լինելու հանգամանքին, ուրիշ բան է այդ նույն քաղաքացիների համար առաքելոց եկեղեցին։